Հիշեցնեմ, որ արտաքին գործերի նախարարների մակարդակով մայիսի 19-ին հանդիպում է սպասվում Մոսկվայում, Հայաստանի արտաքին գործերի նախարարը մեկնել է արդեն Մոսկվա, ռուսական կողմից ստացել ենք առաջարկ Ռուսաստանի Դաշնության նախագահի միջնորդությամբ բարձրագույն մակարդակով երկկողմ հանդիպում անցկացնել Մոսկվայում մայիսի 25-ին և մենք ընդունել ենք այդ առաջարկը։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի և Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի մասնակցությամբ հնգակոմ հանդիպում է նախատեսվում հունիսի 1-ին Քիշնևում Եվրոպական քաղաքական համայնքի երկրորդ գագաթաժողովի շրջանակներում։